Շուշիում ծեծ են ենթարկվել ադրբեջանցներ ռուս խաղաղապահների կողմից։ Ադրբեջանցները, որոնք վերջին շրջանում իրենց սաղրիշ գործողություններով են աչքի ընկնում Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի միակ ճանապարհի շուրջ, ցանկացել են բազմահազարանոց շարասյունով իջնեն եւ շարունակեն փակպահել ճանապարհը, ռուսներն էլ բնականաբար հասկացել են խոսքի ինչի մասն է ու փակել են իրենց մուտքը դեպի ճանապարհ ու ասել են, որ ոչ մի ադրբեջանցի այդ պայտրությամբ չի մտնելու եւ մանավանդ այսքան շատ ադրբեջանցիներ, որովհետեւ իրավիճակը կսրվի, հայերն էլ ընտեղից կփակեն եւ կսկսվի ազգամիջյան հերթական բախումները եւ դա խաղաղապահական գործողություններին դեմ է եւ իրենք որպես խաղաղապահ ուժեր պետք է կարգ ու կանոն հաստատեն տվյալ իրավիճակում եւ իրենցից պահանջվում է տվյալ ադրբեջանցներին դուրս շպորտել այդ տարածքից, ադրբեջանցները բնականաբար չեն ենթարկվել եւ այդտեղ նկարահանումներ իրականացնելով սադրում են ռուսներին, ռուսները նրանց հետ են հժում եւ նրանք էլ ռուսներին են հետ հրում ու ուժը կիրառում ռուսական խաղաղապահ զորախումբը, իհարկե կրակոցներ, Բրունցկի հարվածներ եւ այլն նման ծեծի տեսարաններ չկան, կամ միայն հրմշտոց ռուսները հրում են ադրբեջանցներին, որոնք փորձում են սադրել ռուսներին։ Շուշիում սա առաջին դեպքը չէ իհարկե ռուսների եւ ադրբեջանցների մասնակցությամբ, այնպես է ստացվել, որ Շուշիի վերադարձը մի օր հնարավոր է դառնում արդեն իսկ ռուսների ձեռքի գործով, այնքան են նյարդայնացնելու ռուսական զորախմբին, որ սրանք վերկենան ու մտնեն Շուշին գրավեն։ Շուշին տարածք էր, որը չպետք է հանձնվեր Ադրբեջանին, Շուշին չէր մտնում 7 շրջանների մեջ, Շուշին պետք է մնար հայկական վերահսկողության տակ ամեն դեպքում։ Բայց այսօր, որ Շուշին անցել է տվյալ 7 շրջանների հետ միասին Ադրբեջանին, բոլորը խոսում են Ադրբեջանի տարածքային ամբողջականության վերականգնման մասին, որ վերջապես վերականգնվեց Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ու չեն ասում, արդյոք Շուշին Ադրբեջանի տարածքային ամբողջականության մի մասն էր կազմում, թե ոչ։ Ռուսաստանը կարծում է, որ Շուշին ադրբեջանական է։ Մենք կասենք հետևյալը, որ Ռուսաստանը եւ Եվրոպան բոլորը կարծում են, որ ոչ միայն Շուշին է ադրբեջանական, այլ ադրբեջանական է ամբողջ Լեռնային Ղարաբաղը։ Բաքվի նավթային միլիարդներով կարողացել են Եվրոպայում պատմություն շեղեն եւ բոլորը իմանան, թե ինչպիսի պատմություն ունի Լեռնային Ղարաբաղը, ինչպես են այնտեղ ապրել ադրբեջանցիներ եւ ինչպես են վատ հայերը խլել ադրբեջանցների ձեռքից Լեռնային Ղարաբաղը եւ նրանց էլ իրենց սեփական տներից հանել դուրս շպրտել սարքելով փախստականներ, եւ այսօր էլ այդ ամեն ինչ կատարվում է Լեռնային Ղարաբաղում, Ալիևը կոչում է փախստականների վերադարձ, այսպես ավելի խղճալի տեսք է ունենում Ադրբեջանի ժողովուրդը, խեղճ եւ միամիտ ժողովուրդ էին, հայերը թուր ու թվանքով մտան, նրանց կեսին ջնջեցին, կեսին էլ սարքեցին փախստական, իրենց տաներից հանեցին։ Իսկ ուր էինք մենք, երբ Ադրբեջանը փոխում էր պատմություն, երբ Ադրբեջանը միլիարդներ էր տալիս, որպեսզի Եվրոպայում փոխվի պատմություն, Ռուսաստանում սկսեն խոսել արդեն Հայաստանի դեմ, մենք այդ ժամանակ Հայաստանի պետական բյուջեն մեր ղեկավարների հետ միասին ծախսում էինք կազինոներում կամ մեր նախարարների համար սարքում էինք դղյակներ։ Ինչու մենք, որովհետև մենք ենք որոշում մեր ղեկավարը ով լինի եւ մենք հավասար ենք նրանց հետ նրանց արած պատասխանատու գործերում։ Թուրքիայում կլինի ավելի ուժեղ երկրաշարժ եւ հաջորդ երկրաշարժ են անվանում թուրք մասնագետները, որոնք ուսումնասիրություն են իրականացրել եւ հասկացել են, որ տվյալ երկրաշարժը տեղի է ունենալու Թուրքիայի մայրաքաղաքում եւ հարակից շրջաններում, հիմնականում Թուրքիայի մայրաքաղաքի մոտ տեղի ունեցավ այս երկրաշարժերը, որը խլեց 100 հազարավոր մարդկանց կյանքեր, բայց այս ամեն ինչը իրենք դնում են մի կողմ եւ իրենք դիտարկում են հնարավորությունը նոր երկրաշարժի, որը ըստ փորձագետների ավելի ուժեղ կլինի եւ Թուրքիայի իշխանություններին կոչ են անում
պատրաստվել այդ աղետին, այսինքն այն շենքերը, որոնք փլուզման ենթակա են, դրանք պետքա դատարկվեն եւ միանգամից դրանց պետքա քանդեն եւ տեղը կառուցեն նոր շենքշինություններ։ Իհարկե նաեւ այս ընթացքում Թուրքիային խորհուրդ չի տրվում կառուցել թաղամասեր, շենքեր, տներ, որովհետև իրենք գտնվում են երկրաշարժային փուլում եւ ամեն վարքյան կարող է շինարարական այդ փուլերից մեկում տեղի ունենա նոր երկրաշարժ եւ ավելի ավերիչ հետևանքներ կլինեն Թուրքիայի համար, թե տնտեսական մեծ ճգնաժամ կառաջանա Թուրքիայի համար, որովհետև մեծ փողեր կդրվեն այդ շենքշինությունները կառուցելու գործում ու նոր երկրաշարժը կարող է դա հողին հավասարեցնել եւ իհարկե նաեւ մարդկանց կյանքը կարող է վտանգվել։ Փորձագետները պնդում են, որ կա նաեւ երկրաշարժի հավանականություն Թուրքիայի խոշոր քաղաքներից մեկի, Ստամբուլի մասով։ Նրանք ասում են, որ տվյալ քաղաքը եւս գտնվում է այդ ալիքի ընդարձակման տակ եւ պարտադիր չէ, որ Ստամբուլում լինի էպիկենտրոնը, այն կարող է հասնել միջև Ստամբուլ։ Թուրքիայում տեղի ունեցած երկրաշարժները հիմնականում եղան կենտրոնական հատվածներում եւ Անկարան Թուրքիայի մայրաքաղաքը եւս գտնվում է Թուրքիայի կենտրոնում եւ Ստամբուլ քաղաքը գտնվում է Անկարայից բավականաչափ հեռավորության վրա։ Իհարկե Էրդողան այս ամեն ինչին ուշադրություն չի դարձնում, իրենց համար հիմա կարևորը այն է, որ իրենք այս ընթացքում մեծ ֆինանսներ ներդնեն այդ ամեն ինչից հետո ստեղծված իրավիճակը կարգավորելու համար, այսինքն փլվեց քաղաքներ պետքա սկսեն վերականգնել այդ քաղաքներ ու դրա համար պետքա միլիարդավոր դոլարների ներդրում իրականացվի եւ այստեղ առաջ կգա Էրդողանի որդու ֆինանսական հաջողությունների նոր փուլը, որովհետև Էրդողանը այդ բոլոր շինարարական գործողությունների հետ կապված հարցերը կվստահի իր որդուն եւ միասին կկարողանան եւս մի քանի 100 միլիարդ դոլար թալանեն Թուրքիայի բյուջեից եւ հետո երբ կլինի նոր երկրաշարժ, ինչը որ կանխատեսվում է եւ ինչը որ տեսանք, որ անընդհատ նոր երկրաշարժեր ա լինում անսպասելի ու կրկին փլուզումներ, այդ նոր երկրաշարժի ժամանակ Թուրքիան կտա նոր զոհեր, նոր կորուստներ եւ թե մարդկային կորուստները կլինեն, թե նյութական